Ողջույն բոլորին։ Այսօր պատրաստելու ենք 3 տեսակի համեղ եւ արագ պատրաստվող նախաճաշ, որոնք կոչվում են պանինի, տաք սանդվիչ եւ կեսադիա։ Մեզ անհրաժեշտ են սանդվիչի հացեր, այսպիսի հաց, որը ես կտրել եմ, դրանք երկար նեղ հացեր են, ես կիսել եմ, անհրաժեշտ այսպիսի լավաշիկներ, որոնք կոչվում են մեքսիկական տորտիտաս, քերած պանիր մոսարելա տեսակի, տոմատի մազուկ, ահա այսպիսի պանիրներ, սանդվիչի համար և երշիկ եղեն։ Դուք կարող եք կիրառել օգտագործել ցանկացած տիպի երշիկ, անգամ նրբերշիկ կարող եք օգտագործել, ոչ մի խնդիր չկա։ Հիմա ցույց կտամ, ինչպես ենք այն պատրաստելու։ Ահա, ուրեմն Ահա, ես հիմա այսպես դնելու եմ ջեռոցի մեջ և ինչպես ասացի, այնքան ժամանակ մինչև պանիրը հալվի և մի փոքր ոսկեգույն լինի պանիրը։ Հիմա սարքելու ենք սանդվիչը, տաք սանդվիչ, ահա, այսպես, շատ արագ և համեղ, ամենայն դեպս իմ երեխաներին շատ դուր է գալիս, կարելի է ասել, եթե ոչ ամեն օր, ապա 2 օրը մեկ անպայման պետք է ուտեն, և պանինի, և սանդվիչ, և կեսադիա։ Հազում ենք։ Եվ սպասում ենք մինչև պատրաստ լինի, հենց կանաչ լույսը վառվեց, ուրեմն այն պատրաստ է, կարելի է հանել։
հավաքում ենք, որպեսզի տաքությունից կպնենք։ Պանիրը հալվում է եւ ինքը փակվում է։ Հետո շրջում ենք մյուս երեսը։ Ահա այսպես, մյուս երեսն էլ այսպես պետք է ոսկե գունի հացը, լավաշիկը և ահա այն պատրաստը։ Ահա սանդվիչը արդեն պատրաստ է, մեզ մնում է տեղափոխել ափսեի մեջ։ Ահա և վերջին սիրելիներ, պատրաստ է մեր նախաճաշը, վստահ եմ, ինչպես իր համով, այնպես էլ արագ պատրաստվող իր ընթացքով ձեզ կգոհեցնի։ Ձեզ լավ օր եմ մաղթում, բարի լույս լինի բոլորի, ձեր ընտանիքի համար բարի օր լինի, կհանդիպենք մյուս շաբաթ, լավ մնացեք, շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր բաժանորդագրվել են իմ ալիքին և հավանության են արժանացրել իմ տեսանյութերը, բարին ձեզ հետ։Thank you.